Աղջիկ տղա հարաբերություններում Հայաստանում մեղմ ասած մի բան այն չի։ Արտահայտություններ կան, որոնք ավելի անլոգիկ են, քան լացող աղջիկը, որ ընթացքում հայելու մեջ նա իմը լավա լացում, թե չէ։ Օրինակ մի հատ արտահայտություն կսմո, գնա գյուղից, մի հատ աննարատ աղջիկ ճարի ամուսնացի։ Դա ի՞նչ է։ Գյուղում էկո աղջիկներ են, հա՞։ Օրգանիկ սիլիտրա սիլիկոն չտեսած աղջիկներ են։ Կամ են դպրոցում էր այդ արտահայտությունը, որ ասում եմ, ձեռս դնեմ գլխին, իմ ուզած ձևով մեծացնեմ դաստիարակեմ։ Ու այդ ասում էր դպրոցի ամենահանդաստիարակ տղեն։ Այն որ մեկը լինի քեզ դաստիարակի։ Ես հիմա տեսնում եմ այդ զույգերին փողոցում, որ սենց ձեռը դրելա գլխին, սենց մեծացրեմ, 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 սենց ընկելա վրա։ Այն որ սենց քայլումը չես հասկանում, ինչը գրկել այդ աղջկան, թե բարբի պրյոմը ցույց տալիս տապտալով ընկերուհուն։ Այնքան է ձեռը վրան, ինձ թվում է այդ խեղճ աղջիկը տնից դուրս գալուց վզին անձի պիրսպիրանդա քսում, որ դիմադրի։ Այդ նույն խանդոտ զույգն է, որ աղջիկը շատ սիրուն է, այն որ տղու հակով չի դաժե, ու տղեն շատ լարված է, այն որ քայլում է ու նայում է, որ ոչ մեկ ընկերուհուն չեն նայի։ Այն որ ոչ մեկ, մեկ է մեկը միամիտ, որ նայում է, այդո վեր աղջի։ Աղջկան ասում, այդո վեր, կյանք ես չգիտեմ, ես ներքև էի նայում, ես նայում էի գետնին, այդո վեր հաստատ քեզ է նայում, չէ, ես քո ոտերին էի նայում, տեր իմ, ոնց որ սովորացրել ես, տեր։ Լավ, լավ, արի մոտուս, արի։ Դա լապ, դա լապ։ Հարոշը, ձյուբուշկը, հարոշը, արս պեծի գրիպալը։ Կամ ջիլիբոնը, չգիտեմ ինչ են ուտում դրան։ Ինձ թվում է այնքան այդ աղջիկը ներքև նաև, տես այդ տղուն, որ այդ տղեն կոշիկները փոխի ընկերուհուն կկորցնի։ Չի ճանաչի պրոստը, ով ես դու բան։ Բա աղջիկներին խոսացնելու ձևեր են, որ աղջիկը փողոցում կանգնած է, տիիիի սիգնալ է տալի մեկը։ Աղջկան սիգնալ է։ Աղջիկա, Սևանի տրասի արծիվը չի, որ սիգնալ ես տալի։ Կամ կյանքում մեկ եղել է, որ այդպես աղջկան կպցնի, խոսքի են, որ տիտիտ, ես բոշեր, հիկայինը նստեմ ավտոն հել է։ Կամ են կկան նստած մանգուստները, որ ինչ աղջիկ արա, սպագետի չէ, ինչ, այդ ինչն ես քաշում, որ դե, որ, ինչ ես անում։ Փողոցում կանգնած եմ, մեկ էլ ընդ սվետաֆորի լույսը փոխեց, մի հատ ճռռացնելով, մի հատ ասես այն, որ կհասկանայի, որ M3 ասես ճռռացնելը, ասես լադային պրիորա, այն որ ասես դեմի ակերնա ճռռում, ասես մի հատ ասես ասես մագզել, ասես մի հատ տաքարյուն ճուճուլ, էլ եմ ասես ասես եկավ կանգնեց, ասես կողքս այդ աղջկան ասում է, «Յե, ասում է, ես չգիտեի, որ ասես սիրուն ծաղիկը կարա ասֆալտին բուսնի»։ Աղջիկն է երևի պարապած էր, ասես իսկ ես չգիտեի, որ Յոնջեն Հայաստանում կարա պրավա հանի։ Իրականում տղեկը շատ գրգռված այն, բոլոր տղաների թեմաները աղջիկն են, մենք ասում է պտի Ռուսաստան ծնվեինք, արա ասում ստես ինչ է կատարվում Ռուսաստան, մեր պապերը մի հատ կանյակով, գիտես ինչ է նանում բան, այսենց այսպես թեմաները սաղ տղեկը գրգռված են, սաղի թեմաները այդ աղջիկը, այն որ մեկը լուծում առաջարկում ասում ապա ես ժոգել եմ, պտի ես Երևանին մի 3 սամալյոտ ուկրաինացի աղջիկ բերես, ցանն ես ասում, լուծում առաջարկում, բայց եթե գիտեք ինչից է ավելի շատ, այդ ամեն ինչը ինչից է, այդ պրոբլեմը, տղերքը ավելի բամբասող են, քան աղջիկները։ Այդ իրականությունը, տղեկը ավելի շատ են բամբասում, քան աղջիկները։ Հելը նայ ասում է, նայ, հելը նայ ասում է, ով է գրել, ով է գրել, ով է գրել, արի Մարիշի կարա, 50-րդ անգամից հետ է գրել, արա լուրջ ես է, հարա տենելու եմ, վաղարա, երը դե կպատմես, կպատմեմ, կպատմելու եմ, ու ինքը գնում այդ աղջկան, մյուս օրը հանդիպում է եւ փոխանակ վայելի է ժամանակը այդ անցկացնել է, ասենք այդ աղջկան ինքը ընթացքում մտածմրեց ոնց են պատմելու վաղը Գագոյին, Գագոյին այդ աղջիկը գալիս ասես որ ասես գրկել են բան ինքը ասես Գագոնի մնա կգժվի արա,
աղջիկը մասին չի մտածում, համբուրում այդ աղջիկը իրան, ինքը արեն, որ մտքով SMS-ներ է ուղարկում Գագոյին, որ այդ աղջիկը արդեն վրեն է վախես, էսիշ լավն ես Գագ, էսիշ լավն ես Գագ. Ես Գագոն չեմ, ես Մարիշիկն եմ, ինչ հումորով ես Գագ. Ես դիմա տղեկի մոտ, այդ տոչկը G-ն հենց այդ տոչկը Գագն է, այդ G-ն. Որտև իրանք արգազմի հասնում են մյուս օրը ընկերոջը պատմելուց, են որ հետո հելավրես, հետո բան, արա մի քիչ Էնյան պատմի, արա գիժես, արա։ Նոր ստենդափ շոու Վաչե Թոմասյանի մասնակցությամբ։ Դե հիմա էտա, Թոմսերի համար, հեռախոսահամար։